Օրերս թերթերից մեկին տված հարցազրույցում Գորիսի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար Արուշ Արուշանյանը, անդրադառնալով Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի պաշտոնավարման շրջանի գործունեությանը, նշել է. Սուրիկ Խաչատրյանը ունեցել է աշխատելու շատ ժամանակ ու հնարավորություն, թե որքանով է կարողացել իրեն արդարացնել, գնահատականը տրված է, նախկին մարզպետ, ընդգծել է Արուշ Արուշանյանը։ Ավելին, քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատարն ընդգծել է, որ ինքը միագործարարը չէ, ով նախկին մարզպետի հետ մեղմ ասած անհամաձայնություն է ունեցել, թե որքանով են արդարացված Արուշ Արուշանյանի հնչեցրած խոսքերը կամ որքանով են դրանք հիմնավոր Սլակեյեմի նկարահանող խումբը եղավ Գորիսում, հարցում անցկացնելով քաղաքի բնակչության շրջանում։ Հարցման արդյունքում ունեցանք հետևյալ պատկերը։ Նախկին մարզպետի Սուրիկ Խաչատրյանի աշխատանքների հետ կապված, ինչպես եք նրան հիշում, ինչ ճիշտ ասած, նախկին մարզպետը քիչ գործ չի արել մեր մարզի համար, այնքան խոստովան եմ, մեր մարզի կոմունալ կենցաղային բոլոր հարցերի վերաբերյալ, ինչպես նաև մարզի կայացման հարցում մեզ ներդրում ունի։ Մարզի համար շատ բան արել, Գորիսի համար առավել ևս, դիալիզի բաժանմունք բերեց մեր հիվանդանոց, հայ-ֆրանսիական սրտաբանական կենտրոնը բերեց, եկեղեցին բարենորոգեց, շատ գործեր։ Շատ լավ աշխատում։ Ինչ կարծիք ունեք նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի մասին։ Իր ժամանակ շատ ամեն ինչ նորմալ էր, գոհեք, լավ բան չեմ տեսել։ Լավ բանից բացի ուրիշ բան չեմ կարա ասել։ Իսկ կուզենայիք ինքը նորից մարզպետ լիներ։ Մեծ ուրախությամբ։ Այս ժամանակ ավելի շատ շատ լավ էր, քան թե հիմա։ Տեղաց չեմ ես։ Միակ մարդը ինքն է, որ կար այստեղ լրիվ կարգավորի։ Այսինքն կուզենայիք ինքը նորից հետ։ Իհարկե։ Հենց մեր հրապարակ իր ղեկավարման ընթացքում եղել, որ սարքել են։ Սուրիկ Խաչատրյանի հետ կապված, ինչ տպավորությունը հիշողությունն ունի Կիևից ծրուջ կատարած աշխատանքներից։ Մենք իրան միշտ լավ ենք հիշում։ Ով ինչ հարցով գնացել է, ինքը միշտ էլ ընթառաջել է։ Իր աշխատանքներից գոհ եմ, ինչ որ արել է ինքը Գորիսի համար ինքն արել։ Մարզպետի Սուրիկ Խաչատրյանի աշխատանքի հետ կապված, ինչպես եք նրան հիշում։ Լավ, լավ մարզպետը։ Ամեն ինչ էլ արել է, գյուղացուն սատար կանգնող, ամեն ինչով օգնում է։ Գնում ես մոտը, պրոբլեմ չկա։ Նորմալ էլ միջի հիմա, որ աշխատել է իր դորվորը, ես սրանց հետո չգիտեմ։ Ես էլ տասնքանի տարիա բացակայում եմ Ռուսիայից Հայաստանից։ Շատ գոհ ենք, ամեն ինչ։ Դժգոհություններ չունենք, միայն լավը։ Հիվանդանոցը սարքալ են նեղ, սրտաբանական ապերել, մարդը իր գործը կատարել է։ Բազմաթիվ աշխատանք, ես չեմ կարա մշեմ, բայց բազում գործեր ունի։ Ինչո՞ւ գոհ եք արմամբ աշխատել։ Գոհ եմ, այո։ Շատ լավ է եղել ամեն ինչ։ Մարտական գործողությունները սկսած վերջացրած մինչև վերջ։ Ինչ կարացել է նա կատարել է։ Մեր բերը մեր մեջքին է։ Մարզպետը փոխվի, չփոխվի, մեկ է, մեր աշխատանքը մնում է նույնը։ Նախկին մարզպետի Սուրիկ Խաչատրյանի կատարած աշխատանքների մասին։ Ոչինչ, գոհ եք։ Ինչ էր արել ինքը մարզի համար։ Մարզի համար դուր հասկացրել որոքման վերևում, որ հավաքել անասունները, ես հրապարակն ասարքել, որ ջրերը պչում են էպանը, պանտանը։ Շատ գոհ եմ, շատ լավներ, ապսոս, որ ինքը չի հիմա։ Սիրում էր իր մարզն ու գնահատում։ Նախկին մարզպետի Սուրիկ Խաչատրյանի կատարած աշխատանքների մասին։ Գերազանց։ Ինչ աշխատանքներ է կատարել մարզի համար։ Ամեն աշխատանք էլ կատարել է, հոգացել է բոլորի համար։ Գոհ եք իրենից։ Շատ։